Զրուցել է միջազգայնագետ Հայաքվե ազգային քաղաքացիական միավորման անդամ Մենուա Սողոմոնյանի հետ։ Բարի երեկո, պարոն Սողոմոնյան, շնորհակալ եմ, որ շնորհակալվեցիք մեր տաղավար։ Փաշինյանն այսօր ճեպազրույցի ժամանակ հայտարարեց, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ ունեն պայմանավորվածություն հանդիպելու հունիսի երկրորդ կեսին, այսինքն ընտրությունից հետո։ Սա մեսիջ է նաև Պուտինին, որ ինքը վստահ է վերընտրվելու է։ Ես կարծում եմ ավելի շատ մեսիջ է հանրությանը, որ իբրև թե ինքը Պուտինի դաբրոն ունի ընտրությունների գնալու։ Այս ամեն ինչը իհարկե դիտարկելի է նրա կեղծ հակառուսականության, հակառուսական խաղերի ծիրում։ Դուք տեսաք կադրերում ինչպես էր մոտենում եւ բարևում Պուտինին։ Իսկ այստեղ խորհրդարանից ասում է Ռուսաստանը մեր դեմ հիբրիդային սպառնալիքներ է տեղում եւ գնում են Եվրոպական միությունից էլ միլիոնավոր դոլարներ են վերցնում ռուսական հիբրիդային սպառնալիքների դեմ կռվելու համար։ Հիմա նման էր Պուտինին այսպես բարևող Փաշինյանը հիբրիդային սպառնալիքի ենթարկված մարդու։ Ես այդ նմանությունը չտեսա, ես այդ տպավորությունը չտեսա համենայն դեպս դրանից։ Եվ առհասարակ մեր այն հայրենակիցներ, ովքեր որ եւ Փաշինյանի աջակիցներն են, ուզում են, որ նա իշխի եւ միևնույն ժամանակ ատում են ռուսներին։ Ատում են, որովհետեւ Փաշինյանը իր ձախողումներն ու իր տապալումները արդարացնելու համար մեղավոր է փնտրում եւ այս անգամ հատկապես Արցախի հանձնման համար։ Այդ մեղավոր նշանակում է ռուսներին եւ պարզապես այդ կեղծ հակառուսականության, որովհետեւ դա կեղծ է այդ հակառուսականությունը։ Այդ կեղծ հակառուսական խաղի շնորհիվ փորձում է պարզապես իր համար հենարան, քաղաքական հենարան ունենալ մեր շատ մոլորված միամիտ հայրենակիցների։ Պետք է բացել աչքերը եւ տեսնել, որ այստեղ ոչ մի լուրջ հակառուսականություն չկա։ Սա պարզապես խաղ է, իսկ ռուսական կողմի այդ արձագանքները, որ հնչեցին նախազգուշացման ձևով, հենց ի պատասխան հենց այդ ռետորիկայի է, որ գնում են Մոսկվայում եւ Պետերբուրգում ասում են, որ մեր մեջ հարաբերությունների կառուցողական տրանսֆորմացիա է տեղի ունենում եւ մենք բարեկամական երկխոսությունից դուրս չենք գալու, բայց ինքը պարլամենտում ասում է, որ մեր վզից թոք են գցում եւ այդպես ման են տալիս, մեզ գաղութացնում են, իր մի շարք падգամավորները ամենացինիկ հայտարարություններն են անում։ Եվ այդ ամեն ինչը հանդուրժվում է փաստորեն։ Փաստորեն իրենք պետք են դեռևս օգտագործվելու համար դեռևս պետք են։ Նախքան այս հայտարարությունն էլ Փաշինյան-Պուտին հանդիպում տեղի ունեցավ, որին հաջորդեցին կոշտ արձագանքներ Մոսկվայից, մասնավորապես ԵԱՏՄ-ԵՄ հարցի վերաբերյալ։ Այս հարցում Ռուսաստանի Դաշնության դիրքորոշումը հստակ է, երկու կազմակերպության միաժամանակ անդամակցությունը անհնար է։ Ինչ փուլ է մտնում այս պարագայում Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները, հաշվի առնելով երկու կողմից հնչող հայտարարությունները։ Ոչ մի փուլ էլ չի մտնում, իմ կարծիքով սա Ռուսաստանի կողմից պրեստիժի քաղաքականության դրսևորում է, ինքը պետք է ինչ-որ կերպ պատասխան տրվի, իրենց հանրությանն էլ է, չէ, հետաքրքրում, որ եթե Հայաստանի խորհրդարանում հակառուսական այդպիսի կոշտ հայտարարություններ են արվում, եթե Հայաստանում ինչ-որ հիմար օրենք է ընդունվում Եվրոպական միությանն անդամակցելու վերաբերյալ, երբ որ դրա հիմքերը, նախադրյալները բացարձակապես գոյություն չունեն, ռուսական հանրությունը իր իշխանություններից ինչ-որ բան սպասում է, որ պետք է այս ամենի վերաբերյալ ինչ-որ բան ասվի։ Եվ այդ ասվել է եղավ, այդ կոշտ հայտարարությունների ձևով արձագանք որպես։ Բայց ընդհանուր առմամբ նշված հայտարարությունների բովանդակությունը ինքը տրամաբանական բովանդակություն է, որովհետև հնարավոր չի լինել եւ ԵՄ-ի մեջ եւ ԵԱՏՄ-ի մեջ։ Չես կարող երկու կին ունենալ կամ երկու ամուսին ունենալ։ Կամ ունենալ մի կին կամ ամուսին ու ասել, որ գիտես, ես այն մեկին եմ ուզում ու մինչև այն մեկի հետ հարաբերություններս վերջնական չկարգավորեմ, քո հետ չեմ բաժանվելու։ Այդպես չի լինում, քո գործող կինը կամ քո գործող ամուսինը քեզ հարցեր է ունենալու, ասելու է, բայց այդ դեպքում ով ես դու ինձ համար։ Բայց եթե այս ամեն ինչը իրական լիներ, հա, այդ ամուսինը կամ կինը մեծ աղմուկ բարձրացած կլիներ կամ ինչ-որ բաներ, այսինքն այդ գազի գնի թանկացումը արդեն եղած կլիներ, շատ ավելի ուրիշ բաներ գուցե եղած կլինեին։ Այնպես որ սա
կեղծ հակառուսականություն է եւ այդ կեղծ հակառուսականության ժամանակ առ ժամանակ տրվող պատասխան վերահսկելի Մոսկվայի համար հակառուսականություն է, սա իմ դիրքորոշումը։ Պարոն Սողոմոնյան, նախընտրական process-ը մեկնարկել է, վերջերս տեղի ունեցավ մի փոփոխություն, որը լուրջ մտահոգությունների առիթ դարձավ, ազգային ժողովը ընդունեց մի նախագիծ, ըստ որի դաշինքների կուսակցությունների անվանումներում անձանուններ այլևս չի կարելի գործածել։ Ընտրությունից ընդամենը 2 ամիս առաջ նման փոփոխություն անելը խնդրահարույց է նաև համաձայն ընտրական միջազգային չափանիշների, Վենետիկի հանձնաժողովը բազմիցս նշել է, որ ընտրություններից անգամ 1 տարի առաջ չի կարելի անել նման փոփոխություններ։ Այս դեպքում ինչ ռիսկեր կան ու ինչու իշխանությունը ընտրեց այս փոփոխություններն անելու հենց այս ժամանակահատվածը, ինչու հիմա եւ ոչ օրինակ 1 կամ 2 ամիս առաջ։ Որովհետեւ վախկոտ իշխանություն ունենք, որովհետեւ թույլ իշխանություն ունենք, ով իրեն անվստահ է զգում, ով տեսնում է, որ ինքը ժողովրդի մեջ այլևս չունի վստահություն։ Նրանք դա տեսնում են, իրենց մաշկի վրա են զգում ամեն շաբաթ կիրակի իրենց այսպես կոչված կուսակցական քարոզարշավների ժամանակ տեսնում են, հասկանում են, որ մարդիկ իրենց չեն ընդունում, հասկանում են, որ թեև այդքան վախի մթնոլորտ են իրենք տարածել երկրում, բայց այդքանով հանդերձ մարդիկ են գտնվում, որ իրենց վատ բաներ են ասում, իրենց արհամարում են, իրենց անտեսում են։ Եվ հիմա նրանք անում են ամեն ինչ, ձեռքի տակ եկած ամեն ինչ անում են, որպեսզի իրենց մրցակիցներին ավելի վատ վիճակի մեջ գցեն։ Դուք շատ ճիշտ բան նշեցիք 2 ամիս առաջ։ Եթե 1 տարի առաջ կամ 2 տարի առաջ 8 տարի է իշխում էին, այդ նոր իմացան, որ օրինակ անձնանուն պետք է չլինի դաշինքի հետ կապված։ Չէ, նոր չիմացան։ Սա նման է մի իրավիճակի, երբ որ 2 բռնցքամարտիկ ռինգում իրար հետ բոքս են կպնում եւ մեկին տալիս են նաեւ փայտ։ Ասում են դու կարող ես փայտով էլ խփել։ Սա հենց այդ իրավիճակն է, երբ որ նրանք ունենալով այդ խորհրդարանական մեծամասնությունը, քաղաքական մեծամասնությունը անում են այն, ինչ որ ուզում են։ Անում են, որովհետև թույլ են եւ անվստահ են։ Եթե նրանք լինեին ուժեղ եւ ինքնավստահ, նման փոփոխության չէին գնա։ Սա նման է լինելու նրան, որ օրինակ ասենք, երբ որ իրենք դառնան օրինակ ընդդիմություն, հաջորդ իշխանությունը ենթադրենք ընտրական օրենսգրքում գրի, որ պայմանագիր բառով կուսակցություն պետքա չլինի։ Իրենց անվանումն էլ քաղաքացիական պայմանագիր է։ Ու հիմնավոր են դա։ Հիմնավոր են եւ ասեն պայմանագիր անունով կուսակցություն չպետք է լինի։ Հասկանալի է, որ իրենք շատ վախեցած վիճակում են բնականաբար, այդ վախերը շատ լուրջ հիմքեր ունեն եւ դրա համար անում են հակաօրինական, հակաիրավական քայլեր, որոնց մասին ինչպես դուք նշեցիք, պատկան մարմինները Վենետիկի հանձնաժողովը մասնավորապես ասել է, որ դա չի կարելի այդպիսի բաներ անել։ Իսկ ինչ ռիսկեր կան, սա կարող է արդյոք խառնել ընդդիմության հաշվարկներն ու ազդել ընտրության ձայների վրա։ Իրենք այդ հույսով են անում, բայց ես կարծում եմ, որ ոչ։ Ես կարծում եմ, որ ոչ, որովհետև այս ժամանակահատվածը բավական տևական է, որպեսզի ուժեղ Հայաստանը առանց Սամվել Կարապետյան անվանել հանրային գիտակցության մեջ բավական այդպես հստակ իդենտիֆիկացվի։ Իշխող ուժը ընտրել է իր նախընտրական նարատիվը, պատերազմ կամ խաղաղություն։ Այս թեզը իհարկե ոչ այս ակտիվությամբ գործածել է նաև 2021 թվականին։ Ինչու է իշխող ուժը կրկին վերադառնում նույն մեսիջինգով եւ արդյոք հասարակությունը ժամանակի ընթացքում իմունիտետ ձեռք չի բերում նման քարոզչության նկատմամբ։ Երբ որ տեսնում են, որ պոպուլիզմը, դատարկ խոստումնաբանությունը այլևս չի աշխատում կամ շատ քիչ է աշխատում, գնում են հաջորդ գործիքի հետևից, ահաբեկման, պատերազմով վախեցնելու գործիքի հետևից։ Բայց բանականություն ունեցող մարդիկ հարց են չէ տալիս։ Ինչ երկրում ենք մենք ապրում։ Պարադոքսների երկրում ենք ապրում։ Նույն մարդը գալիս է երիտասարդներին, դպրոցականներին, ասում է կրթվեք, կրթվելը լավ բան է, կրթությունը լավ բան է։ Կրթության մասին է խոսում, հետո գնում է այդ նույն երիտասարդը նրան ուղիղ եթերից այն թիթիզ նշանները ցույց տալիս է տեսնում եւ ռաբիս երաշտություն է լսում։ Այդ նույն երիտասարդը դպրոցականը, որը դպրոցում կրթության ժամանակ իրեն ասում են, որ չփչփացնելով ուտելը անքաղաքավարի բան է, բայց տեսնում է իր երկրի առաջին դեմքին հենց այդ ձևով։ Օրինակ, բայց այդ նույն առաջին դեմքը ասում է գնացեք կրթվեք։ Հիմա այդ նույն դեմքը ասում է ես ձեզ խաղաղություն եմ բերում, այն դեպքում, որ ինքը մի քանի պատերազմ է բերել։
շատ ակնհայտ է այստեղ։ Շատ ակնհայտ է, որ այսօր ադրբեջանցիները չեն կրակում, ֆորա են տալիս եւ դրա դիմաց գին կա, այսպես ասած ստանալիք կա։ Աստված մի արածի, եթե ինքը վերընտրվի, իրենից այդ ստանալիքները այսպես կոչված վերցնելու են։ Այսպես կոչված անկլավների տեսքով Տիգրանաշեն են պահանջելու, ոսկեպար են պահանջելու, Սոֆուլու Բարխուդարլու են պահանջելու, քանի որ առանց պատերազմի ստանում են ինչ որ ուզում են։ Երբ էլ որ հանկարծ ինչ որ ջղաձգումներ է ցույց տալիս կամ ինչ որ նշաններ է ցույց տալիս, այդ ագրեսիան հանգիստ գործադրում են, անում են։ Այսպիսով այդ դա եւս այդ պատերազմի միջոցով պատերազմի մտրակը ժողովրդի գլխին ճոճելը էլի իրեն չի արդարացնում։ Էլի մարդիկ հասկանում են, որ եթե քո նման շնորհք, կարողություն ունեցողը կկարողանա կանխել պատերազմը, ապա նորմալ մարդիկ շատ ավելի նորմալ ձևով կկարողանան կանխել։ Բայց քո կանխածը ոչ թե լինում է ուժեղանալու, դիվանագիտության, խելքն ու ուժը ցույց տալու միջոցով, այլ քո չակերտյալ կանխումը, որը նշանակում է շարունակաբար թուլացում, լինում է պարզապես թշնամու քմահաճույքներն ու պահանջները առատորեն բավարարելու միջոցով։ Այսինքն կարծում եք, որ այս թեզը ավելի կխորացնի հասարակության անվստահությունը։ Ես կարծում եմ, որ հասարակությունը արդեն բավական եւ սոցիոլոգիական հարցումներն էլ են դա ցույց տալիս։ Տեսնում են, որ չի աշխատում։ Այս մարդը, որ ունակ չէ։ Նույնիսկ նորմալ մի բանով էին այսքան ժամանակ գլուխ կովում, ասֆալտ անելով են գլուխ կովում, կարծես սուի պետ ենք մենք ընտրել։ Եթե նորմալ ասֆալտ չեն կարողանում այսպես անել։ Ինչի մասին է խոսքը։ Ինչ մեծ թեմաների տակ մտնելու մասին է խոսքը։ Ինչպես կարող են նրանք խաղաղություն բերել, երբ որ խաղաղությունը մի իրավիճակ է, երաշխավորված խաղաղությունը։ Երբ որ դու կարողանում ես ապահովել միջազգային կոնսենսուս քո խաղաղ լինելու հարցի շուրջ, իսկ դա նշանակում է, որ քեզ լուրջ են ընդունում տարբեր մայրաքաղաքներում։ Շատ ակնհայտ ենք մենք տեսնում, անգամ առանց տեքստեր կարդալու ենք մենք տեսնում, որ այս մարդկանց լուրջ չեն ընդունում ոչ միտեղ։ Պարզապես բոլորին պետք է խառնակ ժամանակում պետք է ունենալ ինչ-որ մի հատ թույլ երկիր, որը որ խնդիրներ չառաջացնի, պայմանագրային պարտականությունների մասին չհիշեցնի, չկարողանա դա անել ճկուն ձևով, դիվանագիտական ձևով։ Եվ բոլորին էլ նորմալ է, որ մի ավելորդ գլխացավանքից փաստորեն ազատված են։ ԿՊ ներկուսակցական քարոզարշավն առանց միջադեպերի չի անցնում, մետրոյում արցախցի կնոջ հետ վեճը ու մեղադրանքները ատելության խոսքի մեծ չափաբաժնով, Ծաղկազարդի օրը եկեղեցում տեղի ունեցած առողջական խնդիրներ ունեցող 18-ամյա տղային ինչու են կալանավորում։ Փաշինյանը վախենում է նոր սերնդից, գուցե այդ տարիքային հենց այդ շեմում ինքը աջակիցներ չունի եւ ավելի քիչ են եւ մտավախություն ունի, որ հենց այդ սերունդն է, որ ավելի համարձակ է։ Այո, ես այդ տեսակետը ընդունելի եմ համարում, տեսեք ինքը ում է կալանավորել տվել։ Երիտասարդի, 18 տարեկան երիտասարդի, որը հայաստանյաց առաքելական եկեղեցու հետևորդ է, որը պատարագի է մասնակցում, պատարագամատույցը ձեռքին, ու ակնհայտ ես տեսնում եմ նաև, որ խորը հավատացյալ է այդ տղան։ Սա նրա գաղափարական, սա նրա օնտոլոգիական հակապատկերն է։ Եվ հենց այդպիսի մարդուն թիրախավորելը, այդպիսի մարդուն արժեզրկելը, այդպիսի մարդուն դարձնել քննարկումների եւ վատաբանությունների առարկա, այո, նրա նպատակն է նաև եկեղեցու հեղինակազրկումը եւ եկեղեցու հավատացյալների հեղինակազրկումը հենց այսպիսի նաև միջադեպեր օգտագործելով, հաշվի չառնելով, որ տղայի կրթության իրավունքն է խախտվել, տղայի առողջության իրավունքն է խախտվել։ Այո, եւ նա նոր մենք իմացանք տեղեկություն, որ գանգուղեղային տրավմայի մասին է խոսքը մեր ստացած տեղեկություններով նաև։ Եվ սա եւս ցույց է տալիս, որ 18-ամյա տղային
պատերազմ հայտարարած երկրի վարչապետը ինքը թույլ մարդ է։ Ինքը եթե ուժեղ մարդ լիներ, նախ այս ամեն ինչի մեջ չէր լինի, եւ երկրորդ դու մտնում ես եկեղեցի, ես քեզ հայտարարում ես որպես եկեղեցու հետևորդ ու ախրանայով մարդկանց այս կողմ այն կողմ հրելով պետք է գնաս խորանի մոտ, ինչու ումից ես դու առավել։ Եկեղեցու ներսում գոնե մարդիկ բոլորը հավասար են իրար։ Այդ որ գնում ես կառավարման ակադեմիա որպես ուսանող ու ամեն անգամ ռեկտորը դուրս է գալիս քեզ ընդունում է, դու ասում ես դե իմ կարգավիճակից ելնելով, դու եկեղեցում ինչ կարգավիճակ ունես, Աստծո տանը դու ինչ կարգավիճակ ունես, որ քո ախրանան պետք է տարբեր մարդկանց բրթի, հրի, խփի մի կողմ, որ դու այդպես առոք-փառոք գնաս խորանի մոտ կանգնես քո կարգավիճակը ընդգծես, հա դու եկեղեցի գալիս ես մեղքերի թողության համար, թե գալիս ես քո կարգավիճակը ընդգծելու համար, թե քաղաքական քարոզչությամբ զբաղվելու համար։ Հակաեկեղեցական արշավին անդրադառնանք, կարծես այդ արշավը առաջվա թափով չի ընթանում կամ համենայն դեպս իշխանությունը փորձում է այդ տպավորությունը ստեղծել, որովհետև վերջին շրջանում Նիկոլ Փաշինյանը երբ այցելում է եկեղեցի, եղել են դեպքեր բազմիցս, որ եւ պատարագի ժամանակ հնչել է կաթողիկոսի անունը, արդյոք այս դաշտում, այս պայքարում իրենք չհաջողեցին, տապալվեցին, թե հիմա ուղղակի այս փուլում, նախընտրական փուլում այս հարցում իրենց ավելորդ աղմուկ պետք չէ։ Իրենք ընդհանուր առմամբ են տապալված։ Կապ չունի, որ հիմա իրենք իշխանության են։ Կապ չունի, որ իրենք իշխանության են եւ բոլորից դրանով ցավ են պատճառում։ Բայց իրենք ընդհանուր առմամբ տապալված են։ Պատմական մեծ համատեքստի մեջ երբ որ նայում ենք, իրենք ընդհանուր առմամբ տապալված են։ Տապալված են գիտեք ինչու։ Նրա համար, որ եթե մինչև իրենց գալը մենք ճիշտ է շատ ավելի երջանիկ էինք, Արցախ ունեինք, իրար չէինք ատում, բայց ինչ որ նաև թմբիր էլ կար։ Իրենց պատճառած ցավերը մեզ նաև շատ առումներով մեզ ստիպեց մտածել, մեզ ստիպեց իրար ավելի շատ սիրել, մեզ ստիպեց ավելի մեծ նպատակների մասին մտածել, մեզ ստիպեց մեր կյանքին ուրիշ աչքերով նայել, ավելի արժևորել մեր ապրած ամեն րոպեն։ Այս առումով իրենք տապալված են, ինչ որ իրենք ուզում են անել, չի լինելու։ Մեզ ավելի մոտ կանգնեցրեց մեր եկեղեցուն, հենց այդ իմաստով։ Հիմա բնականաբար ինչ որ տակտիկական նկատառումներից ելնելով, որ ուժերը չեն կարող այդպես բաշխել եւ հակաեկեղեցական պայքարի մեջ, եւ ի վերջո իրենք տեսան, որ հանրությունը իրենց այդ դեմագոգիային չի աջակցում։ Հա, որպես քաղաքական ուժ ուզում են այդպես խոսքից հետ չկանգնել եւ իրենց խայտարակ նախընտրական ծրագրում նաև գրել են կաթողիկոսին հրաժարական պարտադրելու մասին։ Այդ թող պարտադրեն, ենթադրեն կամ չգիտեմ ինչ անեն, կալանավորեն կամ սպանեն կամ ինչ է փոխվելու դրանից։ Հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին 2000 գրեթե 2000 տարեկան է եւ բազմաթիվ փորձությունների, մեծ փորձությունների մեջով է անցել։ Բնականաբար իրենք ինչ են այսպես շատ անցողիկ մի բան են։ Պարոն Սողոմոնյան, անդրադառնանք նաև տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձություններին, Իրանն ու ԱՄՆ-ն շուտով կնստեն բանակցային սեղանին։ Ով հաղթեց այս պատերազմում, ով ավելի շատ հաղթաթղթերով է նստում բանակցային սեղան։ Դժվար է այդ հարցին միանշանակ պատասխան տալու համար, պետք է նայել թե ինչ տեսանկյունից ենք մենք գնահատում, ռազմական տեսանկյունից ենք գնահատում, քաղաքական տեսանկյունից ենք գնահատում, սահմանված նպատակների տեսանկյունից ենք գնահատում, դեռևս դժվար է ասել եւ շարունակականությունը նաեւ։ Մենք հաճախ գայթակղվում ենք այդպես ցնցող նորություններ ասելու, մեկնաբանություններ ասելու տեսանկյունից, այդպես միանշանակ դատողություններ անելու տեսանկյունից, մոռանալով, որ գործընթացները անհրաժեշտ է մի քիչ ավելի մեծ հեռանկարի մեջ դիտել։ Այս պահի դրությամբ Ամերիկայի Միացյալ Նահանգների հայտարարած նպատակը փոխել Իրանում վարչակազմ տեղի չի ունեցել։ Այդ տեսանկյունից կարող ենք ասել, որ ձախողում է Ամերիկայի Միացյալ Նահանգների համար։ Ձախողում է, այո, ձախողում է։ Բայց միևնույն ժամանակ մեծ վնասներ կրել է Իրանը, այո, կրել է Իրանը։ Այդ վնասները դեռևս հասարակության վրա ազդեցություններ կունենան, ինչպիսի ազդեցություններ կունենան, ես իրանագետ չեմ, գուցե իրանագետի հրավիրեք, ավելի լավ պատասխան կտա, բայց հաստատապես կունենան։ Այս ամեն ինչը տարածաշրջանում նոր սպառազինությունների մրցավազքի
տեղի կտա Ամերիկայի Միացյալ Նահանգները կներգրավեն այդ սպառազինությունների մրցավազքի մեջ, կսկսեն նոր այսպես իրենց ռազմական արդյունաբերությունը զարգացնել, այսինքն սցենարները շատ են եւ միանշանակ այս պահի դրությամբ ասել ով հաղթեց, ով պարտվեց, ժամանակային այս կտրվածքում Ամերիկայի Միացյալ Նահանգները իր խնդիրները չլուծեց, բայց այստեղից մենք մի կարևոր դաս ունենք քաղելու։ Այն, որ այսօրվա պատերազմների մտածողությունը փոխված է եւ պաշտպանողական պատերազմները կարծես թե այլևս իրենց սպառել են։ Եվ անվտանգությունը ապահովում է նաեւ զսպման միջոցով։ Ասիմետրիկ, ոչ համաչափ քայլերի, ոչ համաչափ ռազմական գործողությունների միջոցով, այն ինչ որ Իրանի Իսլամական Հանրապետությունը ի ցույց դրեց եւ ամբողջ աշխարհը տեսավ, ականատես եղավ, որ աշխարհի թիվ 1 գերտերությունը, գերհզոր տերություն Ամերիկայի Միացյալ Նահանգները, որ հաղթանակի վրա ոչ ոք չէր կասկածում եւ նրա նախագահը այդպես շատ բավական պատասխանատու հայտարարություններով էր հանդես գալիս, տեսավ քայլերը, Իրանի քայլերը։ Սրանից մենք պետք է դաս քաղենք, ոչ թե ժողովրդին անդադ պատերազմի բանով վախեցնելով, այլ նույնպես, եթե այս տարածաշրջանում ես ապրում, որտեղ 4 կողմդ գայլեր են, այո, պետք է մենք բազմիցս ենք ասել, պետք է լինես ոզնի, որ այդ գայլի համար պրոբլեմատիկ լինի քեզ կուլ տալը, չկարողանա քեզ կուլ տա, որովհետև փշերդ կխրվեն նրա կոկորդի մեջ։ Շատ շնորհակալ եմ, պարոն։ Հիշեցնեմ, որ ես զրուցում էի միջազգայնագետ ՀՔՎ ազգային քաղաքացիական միավորման անդամ Մենուա Սողոմոնյանի հետ։